ԱՄՆ-ի բազմաթիվ քաղաքական գործիչներ շուտապույտ ապակինման իրենց բարեմաղթանքներն են հղում ԱՄՆ-ի նախագահի նախկին թեկնածու Արիզոնա նահանգի սենատոր Ջոն Մաքենին, ով ներկայումս պայքարում է քաղցկեղի դեմ։ Ֆինիքսի հանրահայտ Մայո հիվանդանոցի փոխանցմամբ 80-ամյա հանրապետական սենատորը անցյալ շաբաթ վիրահատել է աչքն ու այժմ գտնվում է ապակինման փուլում։ Նշենք, որ Մաքենի մոտ հետվիրահատական հետազոտության ժամանակ գլխուղեղի քաղցկեղի ագրեսիվ տեսակեր ախտորոշվել։ Բոլորիս համար այս լուրն անսպասելի էր և վրդովեցնող։ Այն ստիպեց մեզ վերանայել մեր առաջնահերթությունները։ Մաքենի բժիշկը բավականին դրական է գնահատել սենատորի հետ վիրահատական ապակինումը։ Թեպետև նա չի նշել, թե սենատորը երբ կկարողանա ներկայանալ կոնգրես, Վաշինգտոնի օրենսդիրներն անհամբերությամբ սպասում են նրա վերադարձին։ Մեր աղոթքներն ու մտքերը սենատորի հետ են, և դուք գիտեք, որ մենք արդեն կապ ենք հաստատել նրա հետ։ Դուք նաև գիտեք, որ նա ասել է, որ ցանկանում է վերադառնալ, քանի որ չի դադարում մտածել սենատի և աշխատանքի մասին։ Նա պարզապես այդպիսին է։ Հիշեցնենք, որ Վիետնամի պատերազմի հերոս Ջոն Մաքենը, ով արդեն 30 տարուց ավել իր ծառայությունն է մատուցում ԱՄՆ-ի սենատում, բազմաթիվ առողջական խնդիրներ է հաղթահարել անցյալում։ Հազարավոր քաղաքացիներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում ԱՄՆ-ի գործող և նախկին նախագահներ Դոնալդ Թրամփ ու Բարակ Օբաման, Բիլ Քլինտոնն ու Ջորջ Բուշ ավակը Թվիտերյան հաղորդագրություններում իրեն զորակցությունն են հայտնել 80-ամյա սենատորին։ Քաղցկեղը չգիտի, թե ում դեմ է ելել, գրողիցոսն ուղարկիր այդ ամենը, Ջոն, նշել է Բարակ Օբաման։ Ինչպես նա ապացուցել է իր կյանքի ընթացքում, Ջոն Մաքենի համար անհաղթահարելի ոչինչ չկա։ Լավագույն մաղթանքներով շուտապույտ ապակինում եմ մաղթում, գրել է Բիլ Քլինտոնը իր ուղերձում։ Ջոն Մաքենը ամուր մարդ է։ Ջոնը Սինդին, նրանց հիանալի երեխաներն ու ընտանիքը իմ մտքերում են այս գիշեր, նշել է Հիլարի Քլինտոն իր Թվիտերյան գրառումում։ ԱՄՆ-ի նախկին փոխնախագահ Ջո Բայդենը իր հաղորդագրության մեջ գրել է. «Ջոնն ու ես 40 տարվա ընկերներ ենք։ Նա բազում դժվարություններ է հաղթահարել Աստծո կամոք։ Նա ամուր մարդ է ու սա էլ կհաղթահարի»։ Ջոն Մաքենը հերոս է, ամենահարգարժան սենատորներից մեկն ու իմ ընկերը։ Մեր ժողովրդի հույսն ու աղոթքները նրա և նրա ընտանիքի անդամների հետ են»։ Իր հերթին նշել է ԱՄՆ-ի նախագահի նախկին թեկնածու սենատոր Բեռնի Սանդերսը։ «Սենատոր Ջոն Մաքենը միշտ էլ մարտիկ է եղել։ Ես և Մելանին աղոթում ենք նրա համար»։ «Արագ առողջացիր»։ Իր Թվիտերյան գրառումում նշել է 71-ամյա Դոնալդ Թրամփը։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։